հայ գերիների հետ կապված, հա տարբեր սվերեին շրջանառվում, բայց այդպես էլ կոնկրետ հստակ թիվ պաշտոնական գերատեսչությունները չտվեցին այս առումով, ինչ կարող արդյոք խոսել եք սա բնականաբար նախորդին դեռևս երբ պաշտոնական բոլոր օղակները եւ բոլոր մարմինները լուր էին, մենք մեր անձնական կապերով փորձել ենք հստակություն մտցնել այս տեղեկատվության հետ կապված, որովհետեւ դեռ 3-3-օյան սկսեցին Telegram-յան ալիքները, ադրբեջանական լրատվամիջոցները նաեւ մեր զանգվածային լրատվամիջոցները տարածել են տեղեկատվությունը, սակայն պատկան մարմինները, կառավարությունը, պաշտպանության նախարարությունը բացարձակ լուր էին։ Ես իհարկե հասկանում եմ, որ սա այն դեպքը չէ, երբ համացանցում, երբ անգամ ինչ-որ fake օկտատեր կամ լրատվամիջոց գրում է, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տվել, ընդհանրապես 10 վայրկյան հետո պետական բոլոր գերատեսչությունները, կառավարությունը, վարչապետի մամուլի խոսնակը սկսում են հերքել այս տեղեկատվությունը, բայց ես կարծում եմ, որ համենայն դեպս մեր զինվորները արժանի չէին նման վերաբերմունքի։ Այնուհետև արդեն ուշ երեկոյան տեղի ունեցավ պաշտպանության նախարարության այսպես հաղորդագրությունը, որը ավելի խճճեց իրավիճակը։ Ես կարծում եմ, որ այս ամեն ինչը այն ամենաթողության, այն անտերության հետևանքն է, որի մասին մենք օրեր շարունակ խոսում ենք, որ պետական համակարգը պարալիզացված է, գերատեսչությունները չեն աշխատում, եւ դրա համար մենք յուրաքանչյուր օր բախվում ենք կամ տարածքների կորստի հետ կապված խնդիրների, կամ գերիների այսպես նոր խմբականակի վերցման հետ կապված ահազանգեր ենք մենք ստանում օր առաջ։ Այս իշխանությունը պետք է հեռանա, որպեսզի կոմպետենտ եւ արժանապատվություն ունեցող իշխանությունը կարողանա կանոնակարգել նման հարցերը եւ կարողանա բանակցություններ վարել այս կամ այն հարցի հետ կապված։ Ես իսկապես մեծ ցավ եմ ապրում, որ այսօր այդ թեզն է շրջանառվում, որովհետև քանի որ այլևս մենք որևէ փոխանակելու բան չունենք, ես իսկապես սարսափում եմ այն հեռանկարից, որ հնարավոր է, որ ինչ որ մի պահի այս թեզը իրականում դրվի շրջանառության մեջ եւ ներկայացվի հանրությանը որպես այլ ընտրանք։ Բնականաբար յուրաքանչյուր գերու, յուրաքանչյուր ռազմագերու կյանքը սարսափելի թանկ է մեզանից յուրաքանչյուրի համար, բայց պետության ձախողված քաղաքականության արդյունքն է այն, որ մենք այսօր հասել ենք այդ կետին, որ միգուցե հնարավոր է այլևս այլ ընտրանք չունենան եւ ստիպած լինենք առաջնորդվել այդ սկզբունքով։ Տիկին Տոնայան, դուք ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը օր առաջ պետք է հեռանա, բայց մենք տեսնում ենք, որ չի հեռանում։ Ընդդիմությունը էլ ինչ պետք է անի, որ այնուամենայնիվ այսօրվա իշխանությունը հրաժարական տա։ Այստեղ ներեցեք հերթով պատասխանեմ հա ձեր հարցերին։ Այստեղ ոչ միայն այո ընդդիմությունը ոտքի է կանգնած, խորհրդարանական, արտախորհրդարանական ընդդիմությունը, սակայն սա մեզանից յուրաքանչյուրի արժանապատվության կռիվն է։ Այստեղ բոլորս պետք է մեր քաղաքական հայացքները մի կողմ դնենք։ Ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ այսօր պայքարում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականի համար, ոչ թե նրա համար, որ Նիկոլ Փաշինյանի անձն է այստեղ կարևորվում, սա մեր արժանապատվության պայքարն է։ Ես անձամբ չեմ ուզում 20 տարի հետո, 10 տարի հետո նայել իմ երեխաների աչքերին եւ ամաչել, որ ես այս օրերին լուր եմ մնացել։ Գիտեք ինչ կա, մեզանից յուրաքանչյուրին կարող են սիրել, կարող են չսիրել, կարող են մեզ ընկալել որպես ընդդիմություն, կարող են չընկալել, բայց սա մեզանից յուրաքանչյուրի պայքարն է, սա առանձին քաղաքական ուժերի պայքար չէ։ Ես կրկնում եմ, երբ որ մարդ ունենում է պայթած կույրաղիկ կամ հիվանդ ու թթած ատամ, առաջին հերթին մտածում է դրանից ազատվելու մասին, այլ ոչ թե հատկապես որ բժիշկն է իրականացնելու այդ վիրահատությունը։ Այսօր Նիկոլ Փաշինյանը այդ պայթած կույրաղիկն է, այդ թթած ատամն է, որից հասարակությունն ու մեր երկիրը օր առաջ պետք է ազատվի։ Հետագայում արդեն մեր հանրությունը, մեր երկիրը պիտի բուժի մեր ժողովուրդը։ Դա պետք է լինի ժողովրդի գործընթացը։ Ժողովուրդը ում կընտրի հաջորդ խորհրդարանական ընտրություններին, որը կլինի միջև 1 տարի ընկած ժամանակահատվածում, ինչպես մենք մատնանշել ենք, այդ քաղաքական ուժը կամ քաղաքական ուժերի կոնսոլիդացիան է իրականացնի երկրի բուժման գործընթացը, բայց այսօր պետք է չարիքը արմատախիլ լանել։ Երրորդ սուրճը հայտարարվելու դեկտեմբերի 19-ին Քայլերտ դեպի Երաբլուր շատ ծնողներ անմիջապես արձագանքեցին, ծնողներ, մայրեր, այրիներ, որ թույլ չեն տալու, որպեսզի Նիկոլ Փաշինյանը այսպես գնալով Երաբլուր փղծի իրենց հարազատների շիրիմները։ Դուք այս մասով ինչ կասեք։
Ես վստահաբար կարող եմ այն մեկ բան ասել, իմ անձնական դիրքորոշումը այս հարցի հետ կապված, որ Նիկոլ Փաշինյանը զրկված է բարոյական եւ իրավական ցանկացած իրավունքից այցելելու Եռաբլուր եւ հարգանքի տուրք մատուցելու, որովհետեւ չի կարող, նա չունի այդ իրավունքը, կորցրել է այդ իրավունքը, իսկ այն, որ մենք մասնակից չենք դառնալու բնականաբար երկիր այս արհավիրքին հասցրած չարագործի օրակարգին, դա միանշանակ է։